Սրտանց շնորհավորում եմ մեր կանանց և աղջիկներին, մեր մայրերին, մեր քույրերին միամսյակի կապակցությամբ և ցանկանում եմ, որ ոչ միայն միամսյակի ընթացքում, այլ տարվա ամբողջ օրերին մեր մայրերը և քույրերը միշտ ճպտան, լինեն առողջ, լինեն երջանիկ, քանզի հայոց պատմությունը ցույց է տվել, որ հայ կինը միշտ եղել է իր ընտանիքի հենասյունը, հայ կինը միշտ եղել է հայ տղամարդու կողքին ցանկացած ժամանակահատվածում, ցավոք եղել են ժամանակահատվածներ, երբ որ հայ տղամարդը եղել է ռազմիդաշտում և ընտանիքի ամբողջ օգնությունը եղել է հայ կնոջ ուսերին։ Եվ պետք է նշենք, որ միշտ էլ դա պատվով են կատարել մեր հայ կանայք և աղջիկները, փոխարինել են տղամարդկանց ցանկացած պարագայում, այդ թվում նաև հենց պատերազմի դաշտում։ Եվ դրա համար մեր կանայք ուրեմն ամուր են, տոկուն են, և չնայած այս ամենին երբեք չեն կորցրել իրենց գեղեցկությունը, իրենց կանացիությունը, և այդ առումով կարող ենք նաև նշել, որ նրանք բացառիկ են ամբողջ աշխարհում, և օգտվելով առիթից ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, ցանկանալով նրանց այսուհետ միայն ուրախության արցունքներ։ Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Հայտնի երկի այս տողերը իրենց բացատրությունն են ստանում, երբ հանդիպում ես մարդկանց, ովքեր ասեսի վերուստ տրված տաղանդ ունեն գրավելու, լցնելու միջավայրը ուրախությամբ և լույսով։ Չվախենանք ասել, նախագծի ամենալուսավոր կնոջ հարկի տակ ենք։ Արդարության առաջ չմեղանչելու համար ասենք նաև, որ վերջինս մեզ սպասել էր երկար, իսկ ուշացումը պայմանավորված էր նկարահանումներով։ Կինը խոստովանում է, աշխարում ոչինչ ու ոչ ոքի չի ատում, բայց սպասելն ատում է։ Սպասել էր ու հյուրընկալեց, այնպես ասես, մենք ժամանակին էինք հասել։ Ռիփսի Մեշահինյանի հարկի տակ եք, ուրեմն մոռանում եք ամեն բան։ Կյանքը գեղեցիկ է, ամենուր սեր է ու մի խորհրդավոր ջերմություն, մի անբացատրելի ուժ, որ ստիպում է սիրել կյանքը, մի խոսքով, սիրո աղբյուր, մաքուր երազ, մնում է կյանքում ընդմիշտ ուրախ մնալ և միշտ լինել պայծառ ջինջ։ Կյանքում անմիշտ ուրախ մնալ և միշտ եղիր պայծառ ջինջ, ամբողջ մի կյանք սիրով կտամ ես քեզ համար, գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ որպես կյանքիս չգնաղ երազ, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ որպես կյանքիս չգնաղ երազ։ Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Դե, մինչ հեռուստադիտողը ևս ջերմանում է ու անգամ էկրաններից այն կողմ ապրում է այն, ինչ մենք ապրեցինք, ներկայացնենք կնոջը։ Ներկայումս Ռիփսի Մեշահինյանը ղեկավարում է Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցը։ Այս պաշտոնը կինը ստանձնել է 2003 թվականին, իսկ մինչ այդ երկար տարիներ ղեկավարել է Օձունի արվեստի դպրոցը։ 1971 թվականից սկսած աշխատանքային կենսագրությունը ներառում է նաև տեսական առարկաների մասնագետի աշխատանքը։ Շահինյանն այն բացարիք կանանցից է, ով կյանքը սիրով նվիրել է աշխատանքին ու միևնույն ժամանակ հասկացված է եղել ընտանիքում։ Լավ ամուսին ունեմ, որը կարողանում է հանդուրժողաբար տանել, ասենք, իմ ծանրաբեռնվածությունը աշխատանքի վայրում։ Դա միշտ շեշտադրվում է, որ ավելին եմ եղել աշխատանքիս համար, քան թե ընտանիքիս համար, ես անկեղծորեն կարող եմ ասել դա։ Իրոք շատ նվիրված եմ եղել իմ աշխատանքին, անչափ սիրում եմ իմ աշխատանքը։
եւ մի շատ կարեւոր խորուրդ արդեն եկող սերունդների համար։ Աշխատանքը իսկապես պետք է սիրել։ Կնոջ օրինակը առավել քան ուսանելի է։ Երբեք չեմ կապել աշխատանքս աշխատավարձի հետ։ Երբեք չեմ նայել, թե ժամը երբ է վերջանում աշխատանքային։ Հիմա արդեն կանանց տոների մասին։ Հարցին, թե ումից է կստանում առաջին շնորհավորանքը մարտի 8-ին, Շահինյանն ասում է, որ ամուսնուց։ Իդեպ, սիրելի տղամարդուց մշտապես սպասում է ամենացանկալի ծաղիկը՝ Կարմիր Վարդ։ Կնոջ ուրախացնում են նաև զանգերը, որոնք նա ստանում է իր ղեկավարած կառույցներում աշխատած կանանցից։ Չէր կարող չուրախացնել նաև Դիանա Մարտիրոսյանի այցը, որը թեև առաջինն էր, բայց հաշվի առնելով ստացած տպավորությունները, հավանաբար ոչ վերջինը։ Նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լորու Մարսպետարանի կինը ընդունում է շնորհավորանքները նաև խաղարկության արդյունքում շահած նվերը՝ Պայուսակ, որը տրամադրել էր Կագոր բրենդային խանութ սրահը։ Հիմա լսում ենք շնորհավորանք ու բարեմաղթանքներ Ռիպսի Մ. Շահինյանից։ Կցանկանայի, որպեսի միշտ լինեն տղամարդկանց կողմից ուշադրության կենտրոնում, դառնան այս գեղեցկությունը, միշտ նրանց մեջ պահպանվի, ինչ կարող եմ էլ ցանկանալ, առողջություն, երջանկություն։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 15-րդ օրը, առջևում է ևս 15 օր ու նույնքան անակնկալ։ Տաս Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյանց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյանց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։